Գիշերվան ընթացքում Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում իրադրությունը եղել է հարաբերական կայուն լարված, առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտերը։ Ներկայումս տեղային նշանակության մարտեր են ընթանում ճակատային գծի բոլոր ուղություններում։ Բացի օջախային մարտերից, հակառակորդը կենտրոնական ուղղությամբ իրականացրել է նաև դիվերսիոն ներթափանցման փորձեր, որոնք պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից հաջողությամբ կանխվել են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ կանխում են օպերատիվ իրադրությունն իրենց օգտին փոխելու թշնամական մտադրությունները եւ շարունակում կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Ադրբեջանական կողմի հայտարարությունը, թե Հայաստանը Գաբալայի եւ Քյուրդամիրի ուղությամ բալիստիկ հրթիռներ արձակել, կատարյալ անհեթեթություն եւ ցինիկ սուտ է։ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ հրթիռ չի արձակվել ադրբեջանի ուղությամ, հայտնել է պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Փոխարեն Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է նոր տեսանյութ թշնամու ռազմական ենթակառուցվածքների ոչնչացումից։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը այսօր եղել է առաջնագծում եւ խրամատից հատուկ տեսաուղերձով դիմել ժողովրդին։ Յուրաքանչյուրիս անհատական մասնակցությամբ կկարողանանք պատվով դուրս գալ այս փորձությունից։ Ուզում եմ ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պարտքը, հնարավորության դեպքում այն կատարել առաջնագծում։ Սահմանում ձեզ սպասում են ավելի քան երբևէ, սա հայրենական պատերազմ է, նշել Հարությունյանը։ Հաղթելու համար մեզ ամենաշատը պետք է հավատալ։ Ամենամեծ ուժ ունի հավատքը։ Ես հավատում եմ, որ մենք հաղթելու ենք։ Ուզում եմ բոլորը հավատալ, որ հաղթելու ենք։ Ուզում եմ, որ մեր բոլոր եկեղեցիներում ամեն օր աղոթեն մեր նահատակների և իհարկե մեր առաջնագծում կանգնած զինվորների համար։ Ուզում եմ, որ ամեն մարդ, ամեն հայ արթնանալու ծառավոտը աղոթի մեր հաղթանակի համար։ Ուզում եմ հավատանք, որ հաղթելու ենք։ Ուզում եմ այն միասնականությունը, որ այսօր կա, պահպանվի։ Ուզում եմ, որ բոլորը գիտակցեն, ձեզնից էլ կախված վերազգի ապագա։ Ուզում եմ, որ ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պարտքը, հնարավորության դեպքում այդ պարտքը առաջնագծում։ Սահմանում ձեզ սպասում եմ ավելի քան երբևէ։ Պատվով կատարեք ձեր հայրենասիրական պարտքը, սա հայրենական պատերազմ է, և նաև ուզում եմ վերջնորից կրկնել, պետք է հավատալ։ Արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանն աշխատանքային այցով Միացյալ Նահանգներում է։ Այս ընթացքում նախատեսված է նրա հանդիպումը ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոյի Միացյալ Նահանգների մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ ԱՄՆ-ի մեկնել նաև Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը, ով ևս առանձին հանդիպում է ունենալու Պոմպեոյի հետ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն երեկ հայտարարել է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ ուրբաթ օրը Վաշինգտոնում կայանալիք հանդիպումների ընթացքում հույս ունեն նոր հրադադարի մասին պայմանավորվածություն ձեռք բերել։ Հաշվի առնելով, որ նախորդ նման պայմանավորվածությունները կյանքի չեն կոչվել։ Իրավիճակը տեղում շատ բարդ է նաև դիվանագիտական կացությունը։ Մեր, ինչպես նաև գրեթե բոլոր եվրոպական պետությունների մոտեցումը, ուղիների վերաբերյալ հետևյալն է՝ դադարեցնել հակամարտությունը, կողմերին կոչ անել չսրել իրավիճակը, բոլոր մյուս պետությունները չպետք է միջամտեն և բորբոքեն հակամարտությունը զենք և աջակցություն առաջարկելով։ Մյուս պետություն ասելով, Պոմպեոն ըստեյության անուղակիորեն նկատի ունի Թուրքիային, և այդ դեպքում է, որ հավանական է հասնել խնդրի դիվանագիտական միլուցման, որն ընդունելի կլինի բոլոր կողմերի համար, հայտել է ԱՄՆ պետքարտուղարը։ Պեդումայի ԱՊՀ և Եվրասիական ինտեգրացիայի հարցերով Կոմիտեի նախագահի տեղակալ Կոստանտին Զատուլինը չի բացառել, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակին Ռուսաստանի արձագանքելու տարբերակներից մեկը կարող է լինել դեսանտային օպերացիայի իրականացումը։ Զատուլինը նշել է, որ տարածաշրջանում խաղաղությունը խաթարել են Ադրբեջանը և Թուրքիան, դրա համար էլ նրանց պետք է հիշեցնել, թե որ պետությունն է մնում առաջնորդ հետխորթային տարածքում։ Անհրաժեշտության դեպքում Վրաստանին պետք է հստակ բացատրենք, որ եթե անհրաժեշտ լինի, նա պետք է հանգիստ ընդունի, որ անհրաժեշտ ուժերն ու միջոցները
Հայաստան կուղարկվեն իրոթային տարածքով։ Այս որոշումը հարկադրված է, քանի որ մենք խոսում ենք Կովկասում գրոհայինների տարածման մասին, որոնցից կտուժեն Ռուսաստանը, Վրաստանը եւ մնացած բոլորը։ Սպառալիք կա հայ բնակչության մեծ զանգվածի համար, որը պատմականորեն հիշում է այդ տարածքում տեղի ունեցած ցեղասպանությունը։ Մենք պետք է միջոցներ ձեռնարկենք, ասել է Զատուլինը։ Բացի այդ, падգամավորը համաձայն է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն կարծիքի հետ, թե Ադրբեջանի գործողությունների պատճառով հակամարտությունը դեռևս դիվանագիտական լուծում չունի։ Падգամավորը նաև ափսոսանքի հայտնել, որ բանակցային գործընթացը փաստացի տեղից չի շարժվում, չնայած Ռուսաստանի բոլոր ջանքերին։ Իրանական Ազարիա Telegram ալիքը տեսանյութ է հրապարակել ադրբեջանական հրետանու ռմբակոծությունից տուժած Իրանի սահմանամերձ տների փլուզման մասին։ Ալիքը նաև գրում է դեպի Իրան ուղարկվող անօթաչու թռչող սարքերի մասին։ Արդյոք ժամանակը չէ, որ իրանական բանակը բուֆերային գոտի հայտարարի Լեռնային Ղարաբաղի խորքային տարածքները։ Այս հարցով է եզրափակել հրապարակում այս ալիքը։ Իրանի արևելյան ատրպատական նահանգի նահանգապետի քաղաքական և անվտանգության փոխնախարարը հայտարարել է, որ Ղարաբաղյան հակամարտության տարածքից Իրանի սահմանամերձ Խոդաֆար քաղաքի մերձակա տարածքներում ընկել է ավելի քան 70 հրթիռ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Ազնիվ Բաղդասարյանը հոկտեմբերի 7-ին գերեվարվել է ադրբեջանցիների կողմից, հայտնում են ազգային անվտանգության ծառայությունից։ Նշենք, որ այդ օր ադրբեջանական լրատվամիջոցներում մի տեսանյութ էր հայտնվել, որտեղ ադրբեջանի այսպես կոչված շատ բարի զինվորականները իբր հեշտ ու հանգիստ ընդունում են Արցախի գյուղերից մեկում մնացած Ազնիվ Բաղդասարյանին։ Ադրբեջանցիների ներկայացրած և ակնհայտորեն կեղծ տեսանյութը մեծ աղմուկ էր բարձրացրել սոցցանցերում, քանի որ կինն էլ ադրբեջանցիներին ասում էր «բարի գալուստ ձեր տուն»։ Դրանից հետո լուրեր էին շրջանառվել, թե Ազնիվ Բաղդասարյանը հայ չէ և իբր նույն կինը 2019-ին էլ եղել է ադրբեջանական լրահոսում։ ԱԱՀ-ն փաստացի հաստատում է, աղմկահարույց տեսանյութի Ազնիվն իրոք գերեվարվել է, նա եղել է վախի ազդեցության տակ։ Կիրառեք սանկցիաներ Թուրքիայի և Ադրբեջանի դեմ, ճանաչեք Արցախը, նման գրառման պաստառներով և վանկարկումներով այսօր բողոքի ակցիա է տեղի ունեցել Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան դիմաց։ Ակցիայի մասնակիցները նշել են, որ պահանջում են Միացյալ Նահանգներից որպես ՆԱՏՕ-ի գլխավոր անդամի պայժամիջոցներ կիրառել Թուրքիայի նկատմամբ։ Նրանք ԱՄՆ-ից պահանջում են նաև միջամտել կոնֆլիկտին որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ։ Ակցիայի մասնակիցներից Արցախցի կանայք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ իրենց բողոքի ակցիան ավարտել են երկելով «Իմսեր Արցախ» երգը։ Հիշեցնենք, նրանք օրեր առաջ բողոքի ակցիան իրականացրել նաև Հայաստանում ՄԱԿ-ի գրասենյակի առջև և հանդիպել ՄԱԿ-ի հայաստանյան ներկայացուցչի հետ։ Ավստրալիայի ամենամեծ նահանգի նոր հարավային Ուելսի օրենսդրի ժողովը պաշտոնապես ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը, այս մասին հայտնում է Ավստրալիայում հայդատի հանձնախումբը։ Նշվում է, որ Արցախի Հանրապետությունը ճանաչվել է 61 կողմ 2 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Խորհրդանականները նաև դատապարտել են Թուրքիայի և Ադրբեջանի կողմից իրականացվող հարձակումները Արցախի բնակիչների հայրի նկատմամբ։ Կանադայի Օնտարիո նահանգի խորհրդանանն էլ դատապարտել է Անկարայի և Բաքվի գործողությունները հորդորելով վտարել Թուրքիայի ՆԱՏՕ-ից։ Քնարկվում այստեղ նաև Արցախի անկախության ճանաչման հարցը։ Ամերիկայի Կալիֆորնիա նահանգի Ֆաուլեր քաղաքը դատապարտել է Ադրբեջանի ագրեսիան ընդդեմ Արցախի խաղաղ բնակչությանը, ինչպես նաև քաղաքային խորհուրդը միաձայն ճանաչել Արցախի ինքնորոշման իրավունքն ու անկախությունը։ Ֆաուլերի քաղաքային խորհուրդը կոնգրեսին հորդորել է օգնել Արցախի ազատության ու անկախության աջակցելու հարցում, այս օրերին Ղարաբաղյան սահմանին տեղի ունեցող իրադարձությունները որակելով հերթական ցեղասպան պատերազմ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը խոստացել է, որ նոյեմբերի 3-ի առաջիկա ընտրություններում վերընտրվելու դեպքում երկիրը չի մասնակցելու արտասահմանում իր ձևակերպման բացարձակապես խելահեղ պատերազմներին և աշխարհում քաղաքականություն է վարելու ուժի դիրքերից։ Թրամփն այս հայտարարությունը արել է Հյուսիսային Կարոլինա նահանգում Գաստոնիա քաղաքում նախընտրական հանրավաքի ժամանակ, փոխանցում է ՏԱՍ-ը։ Նախագահի խոսքով ԱՄՆ-ն ունի աշխարհում մեծագույն ռազմական տեխնիկան։ Ռուսաստանը և Չինաստանը, Հյուսիսային Կորեան աշխարհում ոչ մեկը չունի այնպիսի սպառազինություն, ինչպես Սին մենք հայտարարել Թրամփը։ Թուրքիայի փոխնախագահ Ֆուադ Օքթայը CNN Թուրքի եթերում հայտարարել է, որ Թուրքիան պատրաստ է զորք ուղարկել Ադրբեջան, եթե նման պահանջ լինի։ Մեր նախագահն առաջին իսկ օրից հստակ խոսել է դրա մասին։ Ադրբեջան ու Թուրքիան ռազմական համագործակցության պայմանագրեր ունեն, եթե Հայաստանի կողմից անսպասելի քայլեր ձեռնարկվեն և զորք ուղարկելու դիմում լինի Բաքվից, Թուրքիան չի վարանի, նախագահը առավել ևս ասել է Օքթայը։
Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աննախադեպ աճը գրանցել 2306-ով հասնելով 70836-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան 10 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 568-ով հասնելով 49787-ի։ Երեք իրականացվել է 5189 թեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հաղորդում են, պացիենտները եղել են 66, 81, 69, 73, 70, 68, 69, 70, 60, 58 տարեկան, ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 6 դեպք և պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 1131-ի, ևս 327 վարակակիր ըստ նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 19591 մարդ։